Ժողովուրդ օրաթերթի տեղեկությունների համաձայն նախորդային ազգային ժողովի Միքայելը Խմբակցություն Հայաստանի Հանրապետության վարչապետ կառավարություն մարզպետներ ֆորմատով հանդիպումը տևել է մոտ 1.5 ժամ։ Մեր տեղեկությունների համաձայն հանդիպման գլխավոր թեման եղել է Հայաստանի Հանրապետության կառավարման խորհրդարանական մոդելից կրկին նախագահական մոդելին անցնելը։ Ըստ շրջանառվող տեղեկությունների իշխանությունները կրկին ցանկանում են վերադառնալ նախագահական մոդելին, քանի որ համարում են, որ խորհրդարանը իրեն չի արդարացնում։ Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանն էլ խոսել է այդ անցման մասին ու նշել, որ դա այդքան էլ իրատեսական չէ այս պահին, քանի որ սահմանադրորեն ևս այն իրականացնելը այսօրվա դրությամբ հնարավոր չէ։ Մեր տեղեկություններով իմքայլականները հարց են բարձրացրել Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Դարուկյանի շուրջ տեղի ունեցող իրադարձությունների վերաբերյալ, որին Հայաստանի Հանրապետության վարչապետը պատասխանել է, որ իրենք որևէ բան չունեն անհանգստանալու, քանի որ ամեն ինչ վերահսկողության տակ է գտնվում։ Մեր աղբյուրները փոխանցում են նաև, որ ազգային ժողովի Միքայելը Խմբակցության պատգամավոր Սոֆիա Հովսեփյանը հարց է բարձրացրել այն մասին, որ խորհրդարանի և կառավարության միջև կապը կտրվել է ու կառավարության ներկայացուցիչները իրենց նամակներին օրերով, շաբաթներով չեն արձագանքում, որինի պատասխան Գեղարքունիքի մարզպետ Գնել Սանոսյանը հայտարարել է, թե դրա փոխարեն ճիշտ կլինի զանգահարել ներկայացնել խնդիրը, որին իրենք արագ լուծում կտան։